Այն մարդիկ, ովքեր տալու են ձայնը Սամվել Կարապետյանին, իրանք գնալու են տան ձայնը Սամվել Կարապետյանին։ Այն մարդը, որը տալիս է ձայնը Սամվել Կարապետյանին, ինքը ձայնը չի տալու Հայկ Մարությանին։ Այն մարդը, որը տալու է Քոչարյանին, չի տալու Հայկ Մարությանին, այն մարդը տալու է Նիկոլ Փաշինյանին, չի տալու Հայկ Մարությանին։ Իսկ այն մարդը, որը տալու է Հայկ Մարությանին, չի տալի ոչ Սամվել Կարապետյանին, ոչ Քոչարյանին, ոչ էլ Փաշինյանին։ Հիմա չեն անցնում, չեն կարողանում հաղթել, թեկուզ այդ երեք առաջատար ուժերը չեն կարողանում հաղթել գործող իշխանությանը, արդեն պարտված են։ Իրանք պետք է Աստված կանչեն, որ ինչ որ մի ուժ լինի, որը կարողանա նույնպես գնալ պարլամենտ եւ ընդհանուր ընդդիմության ձեները դառնան ավելի շատ, քան իշխանությանը։ Այլ պարագայում իրանք պարտված են, փոշիանան ձեները, չփոշիանան ձեները, իրանք հիմա պարտված են։ Մենք այլընտրանք ենք տալիս մեր ժողովրդին, որովհետեւ իսկ իրոք մեր ժողովուրդը, կներեք, արդեն լրիվ քաշված վիճակում է, կամ այսօրվա իշխանությունն է, որը տեսնում ենք եւ տապալել է եւ ուրացման ճանապարհն է բռնել։ Հին իշխանությունը, որը խնդիր են տվել, նաեւ իրանց արդյունքն է, որ այսօրվա իշխանությունը կա, կներեք, հա։ Եվ չի ուզում ինքը ոչ մեկին ընտրի, մենք պետք է ալտերնատիվ տանք մարդկանց։ Հայկ Մարության, համար 5, կառուցենք կարգին երկիր։